Ինչպես է գերլարված հանդիպում մեր հավաքականը գրում է մեծ ուժերով գնդակը տուգանային հրապարակում է հարված. Իմ պլուսն այն է, որ ես կարող եմ ցանկացած խաղ շատ էմոցիոնալ մեկնաբանել. Խաղ շարտակվում է. Իսկ իմ պլուսն այն է, որ ես կարող եմ մեկնաբանել ինչ ուզում եմ, ինչպես ուզում եմ. Անսահմանափակ օգտվիր Facebook, Messenger, Instagram, Snapchat, Twitter, TikTok, Clubhouse ամենապահանջված հավելվածներից առանց հիմնական ինտերնետ փաթեթը սպառելու.